Լոռու մարզի արևածագ համայնքում կայծակը, կարկուտն ու ուժեղ քամին ավերածությունների պատճառ են դարձել, դադարել է գազի, ջրի և էլեկտրաէներգիայի մատակարարումը։ Գլուխներս մշմշած, թմբրեց, անզգայացանք, ուզում ենք դուզգանք չենք կարողանում, դուրը չենք գտնում, որ դուզգանք, ծուխեր ու փոշի։ Ամուսինս դուս եկավ, դուս, որ տան հետևը վառվում է, գազի տրուբեքը այդ հաշվիչները լրիվ տրակել էին, վառվում էր։ Կայծակը ոչնչացրել է ընտանի կենդանիներին, վնասել մարդկանց կենցաղային տեխնիկան, փշրել տների ապակինները, բարեբախտաբար մարդկային կորուստներ չկան։ Բնութական վնասը դա պետք է վերականգնվի։ Փրկարարները գիշերվանից աշխատում են գյուղի բնականոն կյանքը վերականգնելու համար, գյուղապետարանի աշխատակիցները ճշտում են վնասի չափը։ Սարգիս Գոգորյան, Արմեն Շահբազյան, ժամը լրատվական։